Ana Martirosyan Hayastani Powerlifting-i Federatsiayi եւ միջազգային powerlifting-ի միության գլխավոր քարտուղար եւ Գոր Հովարիսյան Հայաստանի powerlifting-ի ֆեդերացիայի եւ միջազգային powerlifting-ի միության փոխնախագահ մերտաղավարում են Բարի Լուիս։ Բարի Լուիս, մերտաղավար։ Շնորհակալություն հրավերեցու մերժելու համար եւ խոսենք սկզբում մարզաձևի մասին, որովհետեւ այն կարծում եմ Հայաստանում նոր ընթացք է ապրում եւ դեռեւս այդքան լայն ճանաչում չունի հասարակության շրջանում, դրա համար կուզեմ մեր հեռուստատեսողներին մի փոքր բացենք։ Այո, ես գուցե ունի արդեն։ Դե ունի, բայց հիմա այնպես չունի ոչ ֆուտբոլը։ Դե լավ, ես ինչ անեմ մոտուս։ Դե մեր ակունքները ավելի խորքից է, դեռևս 1988 թվականից երկրաշարից հետո մեր ֆեդերացիայի նախագահն ու հիմնադիրը պարոն Գագիկ Սարոյանը հավաքեց անապահով ընտանիքի երեխաներին ու նրանք, ովքեր են երեխաներն, ովքեր այդ պահին որ հաշմանդամ էին, հա, ու հիմնեց մարզական ակումբ։ Այսինքն մեր հիմնական սպորտաձևի զարգացումը ու ակումբ եղել 1988 թվականից։ Ու բավականին մեծ աշխատանք է տարվել, կանցկացվել են բազում մրցաշարեր, 2001 թվականին արդեն մենք գրանցվել ենք որպես ֆեդերացիա եւ նախարարության ֆեդերացիաների ցանկում ենք արդեն Հայաստանի ԿԳՄՍ-ի։ Ու անցկացնում ենք Հայաստանի մրցաշարեր powerlifting-ի, իրականացնում ենք մրցաշարեր բուհերում, բանակում, այդ համամասն powerlifting-ը դա ուժային եռամարտն է։ Այո, հայերեն թարգմանությամբ ուժային եռամարտ։ Կառանձնացնենք, որոնք են։ Այո, ուրեմն ուժային եռամարտը իր մեջ ներառում է 3 վարժություններ՝ կքանիստ, պարկացեղում ու ձգում հարթակից։ Առանձին վարժաձևերից առաջնություններ անցկացվում են եւ իհարկե եռամարտի գումարով մրցումներ են անցկացվում։ Թե այսինքն միջազգային չափորոշիչներ կա։ Այն խոսելով միջազգային չափորոշիչների մասին, նաեւ հետաքրքիր է, թե ինչ պայմաններում են անցկացվում պարապմունքները, հավաքները, մարզումները, որտեղ են անցկացվում, մարզերում որքանով են նաեւ զարգացած, որտեղ գիտեք, այստեղ մենք միշտ կենտրոնացումը դնում ենք մայրաքաղաքի վրա, բայց փաստացի վստահ եմ, որ մարզի մարզաբնակներն ավելի ուժեղ են եռամարտում փոխարինելը մեր քաղաքաբնակներից։ Իրավացի է, ամբողջ Հայաստան ընդգրկված է, այսպես ասեմ։ Քաղաքաբնակներն Պոնչիկ ուտող։ Չէ, չէ, ինքը սպորտաձևը, ես ասեմ, այն փաստը, որ է սպորտաձևն ու այս վարժությունը հնկած ցանկացած սպորտաձևի հիմքում, ցանկացած վարժությունները, այսինքն կան արդեն դա ամեն ինչի մասին ասում է, բայց մեր ֆեդերացիան շատ կարևոր սկզբունք ա դրել ու այս պահին առաջին հերթին ցանամերձ գոտիների վրա ուշադրություն դարձնում։ Վերջին 1 տարում մի քանի մարզադաշտ ճաբացվել, վերջին 1 տարում սահմաններն են բերթում ա եղել հենց ոսկեվանում, որոնք հենց ուղված են եղել այս մարզաձևի զարգացման ու այս մարզաձևով զբաղվելուն։ Մենք էլ մեր հերթին ամեն բան անում ենք, որպեսզի զարգտանք սպորտաձևի զարգացմանը այդ առումով։ Ինչպես եք դա կարողանում անել, նախ ինչ որակավորում են ստանում մարզիչները, ովքեր են գնում, ինչ սկզբունքով են ընտրվում, թե որ մարզում կամ սահմանամերձ գյուղում ով պետք է մարզի, ինչ չափորոշիչներով պետք է մարզի, չգիտեմ։ Լավ, այս ուրեմն մեր մարզիկները ընդունում են Երևանի Օլիմպիական հերթափոխի պետական մարզական քոլեջ, Հայաստանի ֆիզիկական կուլտուրայի և սպորտի պետական ինստիտուտ։ Ստանում են համապատասխան որակավորում ու իհարկե որոշները Երևանում ֆիտնես ակումբներում են մարզումներ անցկացնում, իսկ որոշներն էլ գնում են համապատասխան իրենց այսպես ասած հայրենի գյուղերում, քաղաքներում, այնտեղ են մարզումներ անցկացնում։ Ճիշտ է, մենք կենտրոնացած ենք Երևանի վրա եւ Եվրասիայի առաջնությունը հենց վառ ապացույց է անցկացվել է Գավառքանակում։ Ահա։ Մեր հեռուստատեսողներին եթե կարելի է տեղեկացնենք, այո, Iron Eurasia Youth ԿԳՄՍ-ն ասել է, թե կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության ջանքերով, այո, powerlifting-ի Հայաստանի ֆեդերացիան, ֆեդերացիայի համատեղ ջանքերով, այո, ԿԳՄՍ-ի հետ հոկտեմբերի 21-ին Գավառում անցկացվեց ուժային եռամարտի Iron Eurasia 7 միջազգային մրցաշարը։ Հայ մարզիկներն աշխարհի ռեկորդով բացարձակ հաղթողներ են դարձել ձգում վարժությունում, 302.5 կիլոգրամ արդյունքով աշխարհի ռեկորդ է սահմանել եւ ոսկե մեդալ նվաճել Արտյոմ Խուգոյանը, 179.600 միավորով երկրորդ տեղում Սերոբ Սիմոնյանն է, աշխարհի ռեկորդ 270 կիլոգրամ 164.320 միավորով, իսկ լավագույն երյակը եզրափակել է Լաբեր Գրիգորյանը, աշխարհի ռեկորդ 265 կիլոգրամ 156.300 միավորով։ Նմանօրինակ մրցաշար աշխարհում կազմակերպվել էր առաջին անգամ
Եվ այս պահին կուզենք, որպեսզի մեր հյուրերը ավելի բացեն ճակերտները նմանօրինակ աշխարհում առաջին անգամը ինչ ասել են։ Այո, նախ մի փոքր ուղում անենք աշխարհում, չէ՞, Հայաստանում առաջին անգամ միջազգային մրցաշարի։ Ես մի Հայաստան, մի աշխարհ։ Այո։ Ոնց է նախադեպը։ Միշտ կարողալ մեծ ցանկացած իրավիճակից։ Սա աննախադեպ միջոցառում էր եւ ընդհանրապես մեր սպորտային աշխարհի համար եւ առավելապես մեր մարզաձևի համար առաջին անգամ Հայաստանում տեղի ունեցա Powerlifting-ի միջազգային առաջնություն Եվրազիայի։ Իսկ զբանը իհարկե որոշված էր սա սեպտեմբերի 24-ին անցկացնենք, սակայն երկրում տիրող մեզ հայտի պատճառներով ու նաեւ նախարարության օրդորով մենք հետաձգեցինք ու իրականացեցինք օկտեմբերի 21-ին։ Այդ իսկ պատճառով իհարկե հայտերը շատ էին, նախապես դա Պարոն Մարտիրոսյանը ասի, հայտերը շատ էին, բայց այնպես ստացվեց, որ տարբեր պատճառներով շատ երկրների պատվիրակության չկարողացան ժամանել ու ֆեդերացիայի նախագահությունը արեց որոշում, կայացրեց հիմք ընդունելով իրենց խնդրանք նամակները, նշած երկրների պատվիրակությունների մրցումները կազմակերպել օնլայն հարցանց տարբերակով։ Ինչ սկզբունքով անդրվում ժյուրին, այդ իմ ամենասիրելի հարցն է, ով է որոշում, թե ով պետք է ասի, ով է լավը, ով է երկեստեղ երկի ուժային, երամարտի մասին է խոսքը գնում, բնականաբար ով ավելի ծանր քաշ է կարողանում փոկում, հրում անի, այ բնականաբար, բայց այստեղ տեխնիկան կարևորություն ունի, ճիշտ է տեխնիկապես վարժությունը կատարվել, թե ոչ։ Ուրեմն տեսեք, մրցումների բուն մրցավարությունը իրականացնում է ֆեդերացիայի տեխնիկական կոմիտեի կողմից նշանակված մրցավարական անձնակազմը, բայց մարդիկ անսխալ չեն եւ դրա համար իրանց վերահսկիչ մարմին կա, կոչվում է ժյուրի։ Վար համակարգ։ Վար համակարգ ունեք։ ՎՊՏ ունենք։ Video playback technology։ Մոտավորապես նույնն է, ուղղակի։ Այո, ուղղակի այտենց բարձր մակարդակի չի, այսինքն ուղղակի տեսասարքեր են, որոնց միջոցով ժյուրի անդամները կարողանում են տեսնել մրցավարների որոշումները ճիշտ են թե ոչ, ինչպես նաեւ եթե շատ են չափկա, եթե շատ է սխալները, մրցավարը որակազրկվում է։ Այսինքն ժյուրին նույնպես նշանակում է տեխնիկական կոմիտեի կողմից նիստի արդյունքում։ Մրցումների նախապատրաստական աշխատանքները սկսում են դեռևս ամենաքիչը 4 ամիս առաջ, մրցումների վայրն է որոշում եւ սկսում է արդեն նախնական հայտերի ընդունման կարգը։ Ինչն է ոգևորում մասնակիցներին դիմելու հայտերով, այսինքն չգիտեմ, ինչ որ դրամական պարգև է լինում։ Ես էի ուզում այդ հարցը տալ, որովհետև այս պարագայում Արտյոմ Խոբոյան, Սերոբ Սիմոնյան, հա, եւ Լաբեր Գրիգորյան, բացի մեդալներից ու այդ բերկրանքը հաղթանակի ապրելուց, Էլինչ Բերգրանկ ապրեց։ Իսկ ցանկացած մարզիկի համար ընդ էի իր երկրի օրներքը լսելն ու դրոշը տեսնելն է, ամենից կարևորը կարևորագույն արժեքնա, որը որ պետք է ցանկացած մարդիկ դնի իր առաջ ու տեսնի։ Այս պարագայում իհարկե, բայց ցաներ քաշա բարձրացնելու համար պետք է լավ սնվել, լավ սնվելու համար ամեն դեպքում։ Միանշ դա եւ եւ կարողանա սնվել եւ լավ սնել, այդ ամենը ունենաս առնես ու տեսնես։ Չէ, շատ կարևոր է։ Այո, ինչը վերաբերում է գումարային մասին, որոշ մարզիկներ ունեն հովանավորներ։ Այսինքն, քանի որ մեր բյուջեն սուղ է, ֆեդերացիան չի կարող իրականացնել մարզիկներին համապատասխան դրամական բաժիններ։ Նման իրավիճակներում օգնության է գալիս կամ պետական մակարդակով աջակցությունը, կամ հովանավորչական աջակցությունը։ Այո, հենց պետական մակարդակով ցավոք սրտի մենք իհարկե շնորհակալ ենք բյուջեի համար, բայց ցավոք սրտի չի հետ։ Այսինքն միջին հատկացվում է այնքան, որքան որ հնարավոր լինի իրականացնել մարել ծախսերը եւ անել մրցումը։ Այո։ Դրա համար կան հովանավորներ, ֆեդերացիան տրամադրում է համապատասխան տեղեկանքներ, որ ենթադրենք Լաբեր Գրիգորյանը մասնակցել է մրցաշարին, գրավել է այսինչ տեղը, այսինչ արժունքով ու ստանում է համապատասխան աջակցություն հովանավորներից։ Շատ եթե դե համեմատենք powerlifting-ը որպես մարզաձև տարածաշրջանում մեզ մոտ երկրների հետ, որքանով է մեզ մոտ ավելի զարգացած, ինչ որ առավելություններ ունենք մենք թե ոչ, լինում է փորձի փոխանակում թե ոչ, այսինքն ինչքանով ենք մենք կապը պահում մեր տարածաշրջանի հարևան եւ ոչ հարևան։ Պարոն Հովանիսյանը միջազգային հարաբերությունների գծով փոխնախագահն է, նա ավելի մանրամասն կհայտնի։ Իհարկե ունենք, նախ ասեմ, որ տարածաշրջանում որպես այդպեսին երևի թե որ նշենք, ընդհանրապես տարածաշրջանում էր ցան նախադեպ, բայց որպես մարզաձև իհարկե powerlifting-ը ավելի զարգացած է Եվրոպայում ու Ամերիկայում,
եթե դա դիտարկենք։ Մենք բնականաբար ամեն այցելության ժամանակ, թե դա կլինի սեմինարներ, թե մրցումային այս տարբերակով, իհարկե փորձի փոխանակում ենք անում, այս դեպքում էլ է լինելու, ես ասացի մրցումներից հետո, ու կարող խոսենք դրա մասին, շուտով տեղ ունեն Իտալիայում, տեղ ունեն ՀՀ-ում քաղաքում աշխարհի առաջնությունը, հետո լինելու են սեմինարներ, որոնց մենք մասնակցելու ենք, ու լինելու փորձի փոխանակում ու այն նոր պլաների գծում ու այդպես շարունակական արդեն։ Դե շարունակական ու հաջորդ մրցաշարը, հա։ Իտալիա։ Իտալիա։ Հաջորդ մրցաշարի համար, այսինքն ինչ նախապատրաստական աշխատանք է տարվում, ովքեր են գնալու, ոնց է անցկացվելու, ինչ սկզբունքով են ընտրելու, ովքեր են գնում։ Ընտրվել են լավագույնները, ամեն տարի։ Ամենաուժեղները։ Այո, ամենաուժեղները, ամեն տարի անցկացվում է Հայաստանի առաջնություն, որի արդյունքներով հաղթողները իհարկե իրավունք են ստանում մեկնել ու մասնակցել աշխարհի ու Եվրոպայի առաջնությանը։ Այս դեպքում մենք Իտալիա, ռոմքանքը մեկենք 12 հոգանոց պատվիրակությամբ, շատ լավ պատրաստվել ենք, հուսով ենք կարողանանք արդարացնել այն նպատակները, որը որ մենք դրել ենք մեր առաջ, մենք միշտ դնում ենք մեծագույն նպատակներ։ Հա, եթե գնալու ենք հոկտեմբերի 29-ից նոյեմբերի 5-ը, բայց մրցումայինը միջև նոյեմբերի 2-ն է, մյուս 3 օրը սեմինարներ են լինելու։ Այնպես որ կարծում եմ, որ Իտալիայում գտնվող մեր հայրենակիցները կարող են ներկա գտնվել, իհարկե նաև այն հայրենակիցները, ովքեր, ինչ գիտեմ, 40 եվրոյով տոմս են առնում, թռնում են Իտալիա, այդպիսիք կան։ Շատ են։ Հրաշալի առիթ է գնալու քաջալերելու մեր մարզիկներին, որովհետև ես բազմիցս ասել եմ ու powerlifting-ն էլ այս պարագայում, որ մենք անկախ Հայաստանում, հա, թերևս սպորտի ասպարեզում է, որ բացառապես գրանցել ենք իսկական հաղթանակներ ու հաջողություններ, այդ թվին նաև դասվում է powerlifting-ը, այնպես որ եղեք մեր մարզիկների կողքին, քաջալերեք նրանց, հավատացեք, դա իսկական ես իրենց մեծ հանգամանական, որ որտեղ խոսքը գնում է ուժային մենամարտերի, ուժային երամարտերի ուժի մասին, այստեղ համես գերազանցել չի լինում։ Շնորհակալություն առավոտյան մեզ հյուրն կարվելու համար, ցավոք մեր ժամանակը մոտեցավ իր ավարտին, այսօր ուրբաթ է, ցանկացում ենք դες երկե հաճելի հանգստյան օրեր, վաղը չմոռանաք միանալ մեր եթերին, այո, լինելու է El Clásico, Barcelona, Real Madrid նախախաղային քննարկում եւ այո, Արարատ 73-ի հոբելյանական 50 տարին մենք նշելու ենք մեր եթերում։ Գոր Հովանիսյանը եւ Արամ Արտիրոսյանն էին այսօր մեր տաղավարում, սիրելի հեռուստադիտողներ, մենք ձեզ մաղթում ենք ամենալավն ու բարին, հաճելի հանգստյան օրեր, մնացեք ֆասպորտի հետ, այստեղ դուք կգտնեք լավագույնը։